Այսօր մեծ պահքի 24-րդ օրն է։ Եկեղեցական տոնացույցում օրը կոչվում է միջինգ, ինչը նշանակում է, որ պահքի կեսն արդեն անցել է։ Մոսկվայի հայկական եկեղեցու հանդիսությունների սրահում հոգևոր դասը Սուրբ Գրիգոր Նարեկացու անվան վարժարանի Սուրբ Ներսես Շնորհալու անվան հայորդաց տան։ Ուսուցիչներն ու սաները, առաջնորդարանի աշխատակիցները տերունական աղոթքով սկսում են միջինգի տոնախմբությունը։ Միջինգը մեզ հուշում է, որ մնացորդը, այսինքն պահքի կեսը, անցել է։ Եվ եթե մենք գտնվում ենք ապաշխարության մեջ, եթե մենք գտնվում ենք մի շրջանում, որ պիտի ինքնաքննությամբ մեղքերից ազատվենք, արդեն կեսն անցավ։ Հուշում է, որ պիտի ավելի արագացնենք մեր ընթացքը, որ կարողանանք հասցնել և Տիրոջ հրաշափառ հարությունը տոնենք մաքրված։ Պահքային ուտեսներով ձևավորված տոնական սեղանի զարդը բաղարջով գաթան է, որի մեջ ժողովրդական սովորության համաձայն տանտիկիները դնում են ուլունք կամ փայտյա խաչ և վաժանում տան անդամներին, որպես հաջողության և օրհնության նշան։ Ավանդույթը շարունակում են պահպանել նաև Սփյուռքում։ Բոլորը մեծից փոքր անհամբեր սպասում են իրենց բաժին գաթային, պատասխանատու պահ է։ Միջինգի գաթայի առաջին խաչը բաժին է ընկնում Սուրբ Գրիգոր Նարեկացու անվան վարժարանի սան Մանե Բարսեղյանին։ Եզրասրբազանը նույնպես անմասն չմնաց տոնախմբությունից։ Սուրբ Ներսես Շնորհալու անվան հայորդյաց տան կրոնի ուսուցչուհի Թամարա Եգորյանը հաջողակների թվում է։ Շատ ուրախ եմ, որ այստեղ ենք, հոգևորականների կողքին ենք, իրականում մեր եկեղեցու ներսում ենք և իմ բաժին գաթայի մեջ խաչը գտա։ Իրականում շատ սպասում էի երևի թե ներքուստ, որովհետև մի քիչ նպատակներ ունեմ, որ կուզեի Աստծո օրհնությունը համ բալիկներիս հետ լինի, համ ընդհանուր մեր դպրոցի հետ լինի։ Միջինգի հյուրասիրությունը շարունակվեց թեյախմությամբ։ Շարունակվում է նաև մեծ պանքի ճամփորդությունը, և ինչպես եկեղեցու հայրերն են ասում, ամեն մարդ այն անցնում է Աստծո առաջնորդությամբ ու զորակցությամբ դեպի հարության զատիկը։